Ինչպես գիտեք, 17-րդ միջոցառումը կառավարության կողմից կորոնավիրուսի տնտեսական հետևանքները չեզոքացնելու ուղղված միջոցառումն է, որը հենց միտված է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում գործող տնտեսվարողներին։ Այստեղ մենք ապրիլին կատարել ենք որոշակի վերլուծություններ, կապված թե ինչպես են արձագանքում ոլորտում գործունեություն ծավալող ընկերությունները հենց կապված կորոնավիրուսի հետևանքների հետ, և կառավարությունը այդ վերլուծությունների հիման վրա արդեն կայացրեց որոշում, որպիսի աջակցության ծրագիր ստեղծվի, որի արդյունքում ընկերությունները հնարավորություն կունենան իրենք նույնպես ներդրումներ կատարեն, բայց միևնույն ժամանակ ներդրումներ ստանան պետության կողմից։ Խոսում ենք այն ծրագրերի մասին, որ արդեն հայտարարվեց, դա 10 միլիոն, 20 միլիոն և 30 միլիոն դրամաշնորհային և համաֆինանսավորման ծրագրերի մասին։ 10 միլիոնի դրամաշնորհային ծրագիրը միտված է ավելի երիտասարդ ընկերություններին, մինչև 2 տարի գործունեություն ծավալող ընկերություններին, որոնք որ կառաջարկեն, կդիմեն իրենց նախագծերով նոր ապրանքներ, նոր պրոդուկտներ ստեղծելու ուղղվածությամբ, և այստեղ մենք հանձնաժողովի բնականաբար արդեն ընտրության արդյունքում այդ ընկերությունները կստանան 10 միլիոնի չափով, մինչև 10 միլիոնի չափով դրամաշնոր, որոնք կարողանան զարգացնել իրենց նախագիծը, որը հիմնականում էլի միտված կլինի նոր մարտահրավերների չեզոքացման, այսինքն լինեն նախագծեր և պրոդուկտներ, որոնք որ կլինեն շատ արդիական արդեն աշխարհում ստեղծված հիմնական մեր իրավիճակին, որ առաջացավ հենց կորոնավիրուսի առաջացման հետ կապված։ Ներողություն, կան նախընտրելի ուղղություններ, միգուցե առողջապահության ոլորտը կամ առցանց ծառայությունների ոլորտը։ Մենք ոլորտները սահմանել ենք հետևյալ ձևով, այսինքն դասակարգչային տարբերակով ոլորտային ընկերությունները բոլորը, ովքեր որ ցանկություն ունեն և միտված են նոր պրոդուկտներ ստեղծելու, հնարավորություն ընձեռում են, և հանձնաժողովները արդեն կախված ներկայացված ծրագրի խորությունից, ներկայացված ծրագրի արդյականությունից, արդեն պետք է կատարեն իրենց ընտրությունը։ Ոլորտային որպես այդպիսի սահմանափակումը դա բարձր տեխնոլոգիական ոլորտում գործունեություն է։ Մյուս ծրագրերին անդրադառնամ, ուրեմն մինչև 20 միլիոնի դրամաշնորը ավելի փորձառու ընկերությունների համար է, 2 ավել տարիներ արդեն աշխատանքային գործունեություն ծավալող ընկերությունների համար է, ովքեր նույն ձևով կառաջարկեն իրենց նախագծերը և պրոդուկտները կամ պրոդուկտների նախագծերը, որոնց շրջանակներում արդեն նույնպես կլինի առանձին հանձնաժողով է ձևավորված, որը նույն ձևով աշխատելու է ուրեմն հայտերի շրջանակում, և լավագույն հայտերը արդեն նույնպես արժանանալու են դրամաշնորհների, մինչև 20 միլիոնի չափով։ Կարծում եմ, որ այստեղ 20 միլիոնը բավականին խոշոր ներդրում է կամ առաջնային ներդրում է, որը պետությունը վերցնում է իր վրա, և դա կարող է լինել շատ մեծ հնարավորություն ընկերությունների համար ստեղծելու իրենց նոր արդեն ավելի արդիական մարտահրավերներին ավելի համահունչ ծրագրերը, նախագծերը, պրոդուկտները, և ավելի միտված է, որ ընկերությունները ավելի ուղղվածությունը դիտարկեն որպես արդեն պրոդուկտային ընկերություն, այսինքն և տեղական շուկայի համար, և հնարավորություն, այսինքն տեսնեն այն հնարավորությունը, որը որ կկարողանա կամ իրանց կարողությունները կկարողանան արտաքին շուկաներ դուրսերը, սա է հիմնական խնդիրներից մեկը, և երևի թե խոսեմ 3-րդ արդեն դրամաշնորհի կամ համաֆինանսավորման մասին, որը մինչև 30 միլիոնի չափով է, սա մի քիչ ավելի երկար ժամկետով է, այսինքն մինչև դեկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում, հայտարարման օրից մինչև դեկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում, այն ընկերությունները, որոնք որ կդիմեն նախարարությանը և կներկայացնեն իրենց հայտը այն մասին, որ արդեն ստացել են այդ ժամանակահատվածում ներդրումներ իրենց պրոդուկտների ծառայությունների զարգացման հետ կապված, ապա պետությունը բնականաբար նույնպես կա 3-րդ հանձնաժողովը, որը որ պետք է դիտարկի և քննարկի այդ հայտերը,
կստանան մինչև 30 միլիոն դրամի չափով աջակցություն, այսինքն տեղնապարկում, որը առավելագույն 30 միլիոն չափով։ Համաֆինանսավորումը սկզբունքն է գործելու առավելագույն 30 միլիոն չափով։ Մրցույթները արդեն հայտարարված են, մրցույթները հայտարարվել են հունիսի 1-ից և 30-օրյա ժամկետում առաջին երկու դրամաշնորհների համար ժամկետ է սահմանված այդ էլ ընդունման, այնուհետև արդեն հանձնաժողովները համապատասխանաբար կսկսեն արդեն դիտարկել այդ հայտերը և աշխատել հայտերի վրա։ Երրորդ համաֆինանսավորման ծրագիրը, որ արդեն նշեցի, կգործի մինչև դեկտեմբերի 1-ը և այդ ժամանակահատվածում դիմաց ընկերությունները, ովքեր որ կարողանան ներդրումներ ներգրավել, կարող են այդ ժամանակահատվածում արդեն դիմել։ Այստեղ մենք ևս ունենք ավելի դինամիկ մոտեցում, չենք սպասելու մինչև դեկտեմբերի 1-ը, այլ որոշակի ժամանակահատվածը մենք այդ հայտերը քննարկելու են և դիտարկելու են, նպատակը նաև որպեսզի ավելի օպերատիվ կերպով արձևանք։ Շատ ավելի ճկուն է։